Պարոն Աբրահամյան, ինչ նպատակով եք այսօր այստեղ, ինչ խորհուրդ ունի այսօրը ձեզ համար եւ ինչ հիմքերի վրա ստեղծվեց մեր պետականությունը, իրական պետականությունը։ Շատ-շատ մեծ բադիվ է անշուշտ այստեղ գտնվելու այսօր։ Մենք միացել ենք այստեղ, որպեսզի նշենք մեր ժողովրդի միասնությունը։ Բոլորս միասին նշենք, որ մենք պետականությունը ստացել ենք ունվարի 19-1920 և Կերակույն խորհրդի կողմեն բոլոր պետությունները, որ անդամ էին, որոշեցին, որ դեֆակտո գոյություն ունենա Հայաստանի Հանրապետությունը, հիմնավորված Արևմտյան Հայաստանի տարածքի վրա։ Բայց մենք հարգում ենք Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, որ այսօր որոշեցին ինքնավորոշել իրենց իրավունքները, կհարգենք եւ հիմա հարգենք եւ ադոր համար մենք ներգայենք ապացուցելու, որ միասնություն մենք ուզենք, միասնություն մեր ազգի համար, որպեսզի մենք կարողանանք մեր պետականությունը առաջ տանել, զարգացնել, ուժեղացնել, ինչպես որ իրականության պետք է։ Ադոր համար մենք ունենք այսօր մեր մոտ մեր կառավարության ղեկավարը, ունենք մեր ազգային ժողովի ղեկավարը եւ ունենք հատուկ պատվիրակություն կազմակերպված, որպեսի արարողությունը իրականացնենք։ Եթե անպայման մենք միավորենք եւ մենք իմանալով մեր իսկական իրավունքները միասնությունը ներկայացնենք, մենք ընդհանրապես կանցնենք մեր նպատակին, բայց պետք է անշուշտ ճիշտ ձևով ներկայացնենք, բացատրենք, ապացուցենք նույնիսկ, ինչ են հիմնական մեր իրավունքները։ Անշուշտ մենք կարողանանք հասկանալ, որ ինչպես Արցախը Հայաստանի, այսօրվա Հայաստանի Հանրապետությունը գուզե անկախանալ կամ անկախացել է, բայց չի նշանակե, որ մենք պիտի քալենք մեր անցյալ իրավունքներու վրա կապված ընտանուլ եւ միացյալ Հայաստանին հետ։ Եվ ադ Հայաստանը, միացյալ Հայաստանը կկրկնեմ, որ հիմնավորվել է Արևմտյան Հայաստանի տարածքի վրա ցեղասպանությունեն հետո։ Ասենք թե մեր ստերի դղաների ինչ կատարվեց ավաստերի դղաների հետ կապված, այդ վիճակը անցավ Արևմտյան Հայաստանը, ադոր համար, բայց անոնք կալ այդ ուժը բայեցին իրենց մեջ, որ հայություն վերադարձնել եւ իրենց հայրենիքը պաշտպանել։ Այդպես է, ադոր համար իմացեք, ինչ կատարվեցավ Արցախում անցյալ տարի, չի սահմանապակ մինակ Արցախի տարածքից, արդեն տարածվեցավ մինչև Արևմտյան Հայաստանը։